Jes mi agara gasta usali Otorgi mej mena gangas mernavi Johannes meza bahava vzobi Versireli başnak sutyun banzali Դաշնակցության քարոշչական խմբերը շարունակում են լինել թե մարզերում, թե Երևանի վարչական շրջաններում։ Կիրակի բացի համայնքային հանդիպումներից նախատեսված էր հանրահավաք Իջևան քաղաքում, որ սակայն երիտասարդ կնոջ Մահվան առիթով հոյդատեղի կառույցը չեղարկել էր երաժշտության ուղեկցությամբ նախատեսված միջոցառումը, բայց մինչ այդ դաշնակցականները հասցրել էին լինել Տավուշի մարզի մի քանի համայնքներում։ Տավուշի մարզի ընտրողներին դաշնակցականները հորդորում էին ձայն տալ փորձված ծրագիր ունեցող ուժի, որը հայի կողքին է անկախ որևէ նոր ընտրությունից, աշխարհի շատ երկրներում, ժողովրդի կողքին է օրհասական պահերին ու առաջարկում է լուծումներ ճգնաժամից դուրս գալու, ունի կադրեր, ովքեր կարող են դա անել։ Դաշնակցականների մեկ այլ խումբ կիրակի հանդիպում է ունեցել Երևանի Շենգավիթ համայնքում, ուր տեղի Հոյդա ռեյտինգային թեկնածու Մհեր Սահակյանը սկզբում ընտրողներին բացատրել է, որ ինքը ընտրել է դաշնակցականի կյանքը, քանի որ իր համար հստակ է, դա է միակ ազգային կուսակցությունը, որը համահայկական է, սոցիալիստական ուղղվածություն ունի, իսկ այս ընտրություններում կուսակցությունը ներկայանում է երկիրը ճգնաժամից դուրս բերելու լուրջ ռազմավարություն ունեցող ծրագրով։ Ընտրեցի, որովհետև համոզվեցի, որ դաշնակցությունը ազգային կուսակցություն է։ Ազգային ասելով նշանակում է, պայքարում է, պայքարել է, պայքարում է եւ պայքարելու է ազգային արժեքների համար։ Համահայկական կուսակցություն է։ Ներկայացված է ավելի քան 50 երկրում, Արցախում, Հայաստանում։ Քայլը պետք անել դեպի առաջ, այլ ոչ թե մեկ քայլ առաջ, երկու քայլ հետ։ Ընտրողներին դեկտեմբերի 9-ին քվյախցիկ մտնելուց առաջ խորհուրդ տվեց Արմեն Ռուստամյանը։ Հեղափոխությունը ստեկնացույի դեռ տեղի չի ունեցել, տեղի ունեցել Մերժում հնի, եղել է իշխանափոխություն, շարունակությունը ընտրողի ձեռքին է։ Նորից մեզ այդ շռայլությունը թույլ չտանք, որ հանկարծ պարզվի, որ կատարեցինք մի կարևոր քայլ առաջ, բայց չպատկերացնելով, թե հետո ինչպես պետք է շարունակենք, քայլ առաջ անենք երկու քայլ հետ։ Գնանք առաջ մեր քայլերով, որպեսզի կարողանանք կենք ուտակված խնդիրները, որը մեզ բոլորիս հանել է հրապարակ եւ այս շարժման հիմքում է եղել, այդ խնդիրները կարողանանք օր առաջ լուծել։ Ըստ Արմեն Ռուստամյանի, քարոզարշավի ժամանակը սուղ է, այդ պատճառով թեժ է, լարված, բայց մերժվածին կրկին մերժելը քայլ առաջ չէ։ Անհրաժեշտ է լուծումներ առաջարկել, որպեսզի նախքին խնդիրները մերժած ժողովուրդը լուծումների հասնի ու կրկին ստիպված չլինի մերժել։ Շենգավիթ համայնքում ևս դաշնակցության թեկնածուները բաժանեցին կուսակցության ծրագիրը պարունակող գրքույկներ, կուսակցության ապագա աշխատանքն ապահովելու կադրային բազայի մասին տեղյակ պահող թերթիկներ։ Լիլիթ Մանուկյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։